լինում է, չի լինում, մի ծիտ։ Մի անգամ ծտի ոտքը փուշ է մտնում, դես է թրչում, դեն է թրչում, տեսնում է մի պարավ փայտ է փնտրում, որ թոնիրը վարի ու հաց թխի, մոտենում է ու ասում. Նանի ջան, նանի, իմ ոտքիս փուշը հանիր, թոնիրը վարիր, ես էլ գնամ քու ջուջ անեմ, գլուխս պահեմ։ Պարավը փուշը հանում է, թոնիրը վարում, ծիտը թրչում գնում է, բայց քիչ անց ետ է գալիս ու ասում. Պարավ, իմ փուշը ետ դուր ինձ։ Պարավն ասում է, փուշը թոնիրն եմ գցել, վարվել գնացել է, ծիտը համարում է, թե իմ փուշը դուր, թե չէ դես կթրչեմ, դեն կթրչեմ, լոշիկդ կառնեմ, դուրս կթրչեմ։ Պարավը ստիպված մի լոշ է տալիս, ծիտը լոշն առնում է, թրչում գնում, գնում է տեսնում մի հովիվ անհաց կաթ է ուտում, ասում է. Հովիվ աղբեր, ինչու ես անհաց ուտում քոպ կաթը, ար ես լոշիկը բրդիջ աշու մեջ ու կեր, ես էլ գնամ քու ջուջ անեմ, գլուխս պահեմ։ Թրչում գնում է, բայց քիչ անց ետ է գալիս, թե իմ լոշը ստուր։ Հովիվն ասում է. Կերա գնաց, էլ որտեղից տամ։ Իմ լոշը ստուր, թե չէ դես կթրչեմ, դեն կթրչեմ, քո գարնուկը գարնեմ, դուրս կթրչեմ։ Հովիվը ճարահատ մի գար է տալիս, ծիտն առնում է ու թրչում, գնում է տեսնում մի տեղ հարսանիք են անում, բայց մսացու չունեն, որ մորթեն, ասում է. Ինչ եք մորորվել, իմ գարը վերցրեք, մորթեք քեֆ արեք, ես էլ գնամ քու ջուջ անեմ, գլուխս պահեմ։ Ծիտը թրչում է, գնում, բայց քիչ անց ետ է գալիս, թե իմ գարը տվեք, մորթեն կերել ենք, որտեղից տանենք։ Չէ, իմ գարը տվեք, դես կթրչեմ, դեն կթրչեմ, հարսը կառնեմ, դուրս կթրչեմ։ Ու հարսին առնում է, թրչում, գնում է, գնում, տեսնում է մի աշուղ, մտամոլոր քայլում է ճամփով, ասում է. Աշուղ ախպեր, ինչի ես տխուր, արես հարսին պահիր քեզ մոտ, ես էլ գնամ քու ջուջ անեմ, գլուխս պահեմ։ Գնում է, ետ գալիս, աշուղի առաջը կտրում, թե իմ հարսը ինձ տուր։ Աշուղը զարմացած ասում է. Հարսը գնաց ինձ տուն։ Ծիտը համառում է. Չէ, իմ հարսը տուր, թե չէ դես կթրչեմ, դեն կթրչեմ, սազիկդ կառնեմ, դուրս կթրչեմ։ Աշուղը սազը տալիս է իրեն, ծիտը սազն առնում է, ուսը գցում, թրչում նստում է մի տեղ, սկսում է նվագել ու ճտվտալով երգել։ Ծնգլ մնգլ փուշիկ տվի, լոշիկ կարա, լոշիկ տվի, կարնուկ արա, կարնուկ տվի, հարսիկ արա, հարսիկ տվի, սազիկ արա, սազիկ արա, աշուղ դարա, ծնգլ մնգլ ծիվ ծիվ։ Մեկ էլ հանկարծ սազը դուրս է պրսնում նրա ձեռքից, ցած է ընկնում ու կոտրվում, ծիտը թրչում գնում է, իսկ մեր հեքիաթն էլ այստեղ ավարտվում է։ Այս հեքիաթը ձեզ համար կարդացին Իզաբել Չալգուչյանը, Լևոն Չալգուշյանը, Հայկ Հարությունյանը, փոքրիկ իշխան, կրթաժամանցային նախագիծ։